Երհերում հեռանկարն է։ Ազգային ժողովում կքննարկվի զինվորական ծառայության համակարգում փոփոխություններ կատարելու մասին օրենսդրական նախաձեռնությունը։ Դրա քննարկումը այսօր հետաձգվեց մինչև ուրբաթ։ Խոսքը վերաբերում է այն նախաձեռնությանը, ըստ որի մի շարք փոփոխություններ են նախատեսվում զինվորական ծառայության համակարգում։ Օրենսդրական այս նախաձեռնությունը միանշանակ չընդունվեց, բայց ո՞րն է դրա էությունը։ Այս եւ այլ հարցեր քննարկենք օրենսդրական նախաձեռնության հեղինակ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության падգամավոր Հայկ Սարգսյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Սարգսյան, այս հրավերը ընդունելու համար։ Սա շատ քննարկվեց, բավական երկար ճանապարհ է անցել։ Սրա անհրաժեշտությունը ո՞րն է նման փոփոխություններ իրականացնել։ Տեսեք, ես 2019 թվականից հետևում եմ, թե ինչպես է անցնում զորակոչը, քանի քաղաքացի ենք ունենում, ովքեր ենթակա են պարտադիր զինվորական ծառայության ըստ տարիների եւ ամեն տարի քանիսն են ներկայանում պարտադիր զինվորական ծառայության, ընդ որում ներկայացածներից քանիսն են անցնում պարտադիր զինվորական ծառայության եւ քանիսը ստանում տարկետում առողջական խնդիրների կամ այլ ազատման հիմքեր ունենալու պատճառով։ Եվ փորձը ցույց է տալիս եւ վերլուծությունները, որ մեր հանրության շրջանում քչերն են գնում զինվորական ծառայության։ Նախ ասեմ, որ շատերը միջև զորակոչային տարիքի հասնելը հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, ստանալով այլ երկրի քաղաքացիություն, ըստ էության նրանք շարունակելով ապրել Հայաստանի Հանրապետությունում, ունենալով այլ անձնագիր, չեն զորակոչվում պարտադիր զինվորական ծառայության, սրանով իսկ հայտնվելով շահեկան այլ դիրքում, քան մեր մյուս քաղաքացիներն են։ Ինչու եմ սրա մասին խոսում, որովհետև հաճախ ասում են, որ այս օրենքի նախագիծը գալիս է բերելու անհավասարություն սոցիալական խմբերի միջև, ես ասում եմ, որ ոչ, նախագիծը գալիս է ոչ թե անհավասարություն բերելու, այլ հարթելու այսօր առկա անհավասարությունը։ Մի մասը հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից մինչև 18 տարի լրանալը։ Իսկ արդեն զորակոչի մեր հիմնական բազան որ կա, նրանցից բանակ են զորակոչվում 30-ից 40% ընդամենը եւ 60-ից 70%-ը ինչ-ինչ պատճառներով ստանում են տարկետում կամ ընդհանրապես ազատվում են պարտադիր զինվորական ծառայությունից չզորակոչվելով բանակ։ Խնդիրը միանշանակ հետեւյալն է, որ մենք պետք է այնպես անենք, որ տեղերով այս երկու թվերը փոխվեն, այսինքն ունենանք 70% զորակոչվող եւ 30% չզորակոչվող, առնվազն, եւ ոչ թե հակառակ ունենանք ընդամենը 30% զորակոչվող եւ 70% ազատվող։ Սրա համար մենք ինչ պետք է անենք, պետք է փակենք այն ճանապարհները, որոնցով մեր քաղաքացիները կարող են գնալ եւ դրանով իսկ ազատվել պարտադիր զինվորական ծառայությունից։ Ինչպես նշեցի, առաջի քայլը դա քաղաքացիությունից հրաժարվելն է։ Ես առաջարկում եմ, որպեսզի քաղաքացիությունից հրաժարվելու դեպքում մեր քաղաքացիները արական սերը ստիպված լինեն վճարել 15 միլիոն դրամ պետական տուրք եւ նոր կարողանան դիմել, որպեսզի փոխեն իրենց քաղաքացիությունը։ Սա կբերի նրան, որ մեծ թվով քաղաքացիներ ձեռնպահ կմնան այս ճանապարհով գնալուց։ Տարեկան մոտ 2000 արական սերի քաղաքացիներ մինչև 18 տարեկան հրաժարվում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիությունից, ինչը շատ մեծ թիվ է։ Եթե համեմատական ենք տանում իգական սերի հետ նման թվեր չունենք, բնականաբար սա բանակից խուսափելու նպատակով է արվում։ Երկրորդը, առողջական որոշ խնդիր ունեցող քաղաքացիների համար մենք պետք է սահմանենք սահմանափակումով ծառայություն։ Ընդունենք, եթե նա ունի կարճատեսություն, չի կարող լինել հրաձիգ, բայց կարող է զինված ուժերում այլ աշխատանք կատարել կամ ծառայություն կատարել, դրանով իսկ ծառայել իր պետությանը, մենք պետք է բաժանենք զինծառայողներին ըստ իրենց ֆունկցիոնալ նշանակության եւ ըստ ֆունկցիոնալ նշանակության նաեւ օգտագործենք մենք զինված ուժերի համար։ Սրանով նույնպես նվազեցնենք այն մեծ բանակից խուսափողների թիվը, որը այսօր ունենք, որովհետեւ բանակից խուսափողների թվի մոտ 82%-ը դա պայմանավորված է առողջական խնդիրներով։ Երրորդ ճանապարհը դա զորակոչի տարիքը բարձրացրելն է։ Հայաստանի Հանրապետությունում պարտադիր զինվորական ծառայության ենթակա են 18-ից 27 տարեկան արական սերի քաղաքացիները։ Եթե քաղաքացին 18 տարեկանում ստանում է տարկետում, օրինակ ուսման համար 4 տարի ժամկետով եւ եւս մեկ անգամ 3 տարի ժամկետով եւ եւս մեկը 2 կամ 3 տարի ժամկետով, լրանում է նրա 27 տարին։ Եվ անգամ եթե դրանից հետո նա չի ունենում ազատման հիմք, մենք տեսնում ենք, որ նրա սահմանային տարիքը անցել է եւ նա արդեն ազատվում է պարտադիր զինվորական ծառայությունից սահմանային տարիքը անցած լինելու հիմքով եւ չի զորակոչվում պարտադիր զինվորական ծառայության։ Երբ համեմատական ենք տանում հարևան պետությունների հետ, օրինակ Թուրքիայի կամ Ադրբեջանի հետ, տեսնում ենք, որ այնտեղ սահմանային տարիքը 40-ն է, 19-ից 40 տարեկան հասակում են զորակոչվում, օրինակ Ադրբեջանում, մեր մոտ 18-ից 27 տարեկան հասակում, մինչդեռ ի տարբերություն
մեր հարևան պետությունները մենք ավելի շատ ունենք զորակոչի խնդիր ու սրանով է պայմանավորված նաև կարիքը, որպեսզի մեր երկրում նույնպես զորակոչի սահմանային տարիքը բարձրանա։ Սա նաև իր հետ կբերի կլուծի մյուս խնդիրը պարտադիր զինվորական ծառայությունից խուսափելու հետևանքով, երբ մեր քաղաքացիները հետախուզվում են քրեական օրենսգրքի 461-րդ հոդվածի համաձայն, այսինքն հերթական զորակոչից խուսափելը, երբ լրանում են նրանց 37 տարին, նրանք ազատվում են քրեական պատասխանատվությունից վաղամության ժամկետն անցնելու հիմքով։ Իսկ երբ մենք զորակոչի տարիքը բարձրացնում ենք 37-ը, արդեն վաղամության ժամկետը պետք է լրանա 47 տարեկան հասակում, ինչը նվազեցնում է խուսափելու ցանկություն ունեցողների քանակը եւ մոտիվացիան, քանի որ նրանք ստիպված կլինեն տասնամյակներով ապրել արտասահմանում առանց անձնագրի եւ հետախուզման մեջ գտնվելով։ Եվ 4-րդ սահմանափակումը, որով ես առաջարկում եմ, դա կրկնակի փորձաքննությունից հրաժարվելու քրեականացումն է, որտեղ ունենք քաղաքացիներ, ովքեր խուսափելով ինչ-ինչ զարտուղի ճանապարհներով ստանում են ծառայությունից ազատվելու առողջական թղթեր, եւ երբ իրավապահ համակարգը դրա մասին իմանում է եւ ցանկանում է տանել կրկնակի փորձաքննության, ունենք քաղաքացիներ, ովքեր հրաժարվում են, իսկ մեր գործող քրեական օրենսգիրքը որևէ պատիժ չի նախատեսում այն քաղաքացիների համար, ովքեր հրաժարվում են քրեական գործ հարուցվելու պայմաններում հետազոտման ենթարկվելուց, ես ըստ այդմ ես առաջարկել եմ, որպեսզի նաև սա քրեականացնենք, այսինքն այս 4 խստացնող ճանապարհները ուղղված են նրան, որպեսզի մեր զորակոչը ոչ թե լինի 30%, այլ դառնա 40%, 50%, 60, 70, 80%, սրանով իսկ մեր զինված ուժերը համալրվեն նոր զինծառայողներով։ Սա խստացումների մասին է, ձեր հարցը տվեք, ես կասեմ։ Ես հենց դա էի ասելու, սա խստացումների մասին էր, բայց կարծես թե դուք բարեփոխումների մասին էլ եք նշել, որոնք են այդ բարեփոխումները։ Այո, տեսեք, եւ մենք հիմա գիտենք, որ օբյեկտիվ պատճառներով, նաև ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված բազմաթիվ քաղաքացիներ փորձում են իրենց երեխաներին հետ պահել պարտադիր զինվորական ծառայությունից, օրինակ հաճախ ասում են իմ տղեն IT մասնագետ է, նա չի կարող 2 տարի ժամկետով ծառայել այլ տղաների միջավայրում, ինչ որ խնդիրներ կունենա եւ այլն, եւ փորձում են իրենց միջոցներով տանել նրան ազատման կամ հրաժարվի քաղաքացիությունից կամ առողջական թղթերով կամ իմ նշած մյուս տարբերակներով ազատվի ծառայությունից։ Երբ մենք փակում ենք բոլոր ճանապարհները, հնարավոր է այս քաղաքացիները ուղղակի թողեն եւ արտագաղթեն։ Նման խնդիր եւս ունենք, երբ մեր քաղաքացին, օրինակ, երբ տղա երեխա ունեն եւ իր պատճառով թողում են, ամբողջ ընտանիքով են Հայաստանը լքում։ Մենք այստեղ եւ զորակոչիկ ենք կորցնում եւ նաեւ կորցնում ենք այլ մեր քաղաքացիներին, ովքեր թողում եւ իրենց հետ տանելով իրենց կապիտալը, իրենց հետ տանելով իրենց տարիների կուտակածը դուրս են գալիս մեր հանրապետությունից, սրանով մեր դեմոգրաֆիական վիճակը նույնպես փոխվում է։ Որովհետեւ այս խստացումները չբերեն նրան, որ մասսայաբար մեր այն քաղաքացիները, ովքեր որ չեն ցանկանում ինչ-ինչ պատճառներով միակ առուզավակն է, կամ մտածում են նա ինչ միջանձնային խնդիրներ կունենա բանակում, կամ ֆիզիկական տվյալները նրա չի բավարարի, որպեսզի նա 2 տարի ծառայի, եւ որպեսզի մեր քաղաքացիներին չմղենք մենք արտագաղթի իրենց ընտանիքներով, մենք պետք է նաեւ բարեփոխումների գնանք եւ տանք հնարավորություն կրճատված ժամկետով ծառայության։ Այսինքն ասենք դուք մի տվեք կաշառք բուժ աշխատողներին, մի հրաժարվեք քաղաքացիությունից վճարելով 15 միլիոն դրամ турքը, այլ ծառայության տարիքում օրինակ վճարեք այդ 15 միլիոն դրամը եւ ծառայեք 6 ամիս ժամկետով կրճատված, կամ վճարեք 20 միլիոն դրամ եւ թող ձեր որդին կամ դուք ծառայեք 1 ամիս ժամկետով։ Եվ այսպիսով մենք փակում ենք չծառայելու էջը եւ Հայաստանի Հանրապետությունում չպետք է լինեն քաղաքացիներ, ովքեր որևէ կերպ խուսափեն հայրենիքին ծառայությունից, բայց ես գտնում եմ, որ հայրենիքին ծառայությունը դա միայն 2 տարի ժամկետով պարտադիր զինվորական ծառայությունը չէ, որտեղ մենք ունենք օրինակ գիտական կոչում ունեցողներ, ովքեր այսօր էլ ազատվում են պարտադիր զինվորական ծառայությունից կառավարության որոշումներով կամ օրենսդրական այլ հիմքերով, գիտական կոչում ունենալու հիմքով, ունենք սպորտսմեններ, շախմատի չեմպիոններ, ըմբշամարտի չեմպիոններ, ովքեր ստանում են տարկետումներ կամ այլ ոլորտներում հաջողության հասած անձինք, ովքեր կառավարության որոշումով կամ այլ օրենքներով ազատվում են պարտադիր զինվորական ծառայությունից։ Ես գտնում եմ, որ մենք չպետք է գնանք այս ճանապարհով եւ բոլորին պետք է տանք հավասար նույն հնարավորությունները։ Ասենք, եթե դու օրինակ հաջողության ես հասես սպորտում, կրթության մեջ, գիտության մեջ կամ այլ բնագավառում,
դու ընդհանրաբար ունես նաև ֆինանսական միջոցներ, վճարի գումարը, ծառայի մեկ ամիս ժամկետով եւ գնաց զբաղվի քո հիմնական աշխատանքով։ Սա նաև ասենք արտասահմանում կրթություն ստացած մեր հայրենակիցներին։ Օրինակ ունենք օդաչու տղաներ, ովքեր երկար տարիներ դրսում սովորելով դառնում են օդաչու եւ բարձր աշխատավարձով աշխատում են միջազգային տարբեր կազմակերպություններում։ Նրանց բերել եւ ասել, որ ձեզ պետք է պարտադիր տանենք 2 տարի ժամկետով, որպեսզի դուք նույն ծառայություն անեք, ինչ 18 տարեկան մեր մյուս տղաները, օգտակար գործողության գործակիցը նվազեցնում ենք։ Մենք կարող ենք նրանցից 2 զինծառայողի գումար վերցնել, նրանց էլ բերել, նրանք կան 1 ամիս ծառայեն եւ հաշվառվեն պայեստազորում, եթե կարիք լինի նրանց օգտագործենք պաշտպանության կարիքների համար կամ 25 օրյա հավաքների հետագայում եւ այդ գումարով մենք ներգրավենք բանակ այլ պրոֆեսիոնալ զինծառայողների, ովքեր կբարձրացնեն մեր երկրի պաշտպանվածությունը։ Այդ դուք ասացիք, որ 19 թվականից եք առաջին անգամ ներկայացրել եւ այդ ընթացքում ազգային ժողովի փորձագիտական վարչությունը վերլուծություն արեց եւ որոշակի խնդիրների մասին էր խոսել։ Այդ խնդիրները արդյոք վերացած են այս օրենսդրական նախաձեռնությամբ։ Տեսեք, սրա մասին ես առաջին անգամ օրենսդրական նախաձեռնությամբ հանդես եմ եկել 2019 թվականի միջև պատերազմը 44-օրյա։ Այն ժամանակ Պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը եւ մի շարք գործընկերներ գտնում էին, որ խնդրահարության նախագիծը եւ խնդրեցին ձեռնպահ մնալ փոփոխություններից։ Դրանից հետո եղավ պատերազմը, հետ պատերազմական իրավիճակը, դրանով պայմանավորված թեմային չեմ անդրադարձել եւ միայն հիմա եմ անդրադառնում թեմային, քանի որ 20 թվականի պատերազմից հետո մեր զորակոչի թիվը գնալով շարունակել է նվազել եւ խուսափելու ցանկություն ունեցողների թիվը շարունակել է աճել։ Սրանով պայմանավորված ես կրկին հանդես եմ եկել այս օրենսդրական նախաձեռնությամբ եւ պետք է ասեմ, որ արդեն Պաշտպանության նախարարությունը, գլխավոր շտաբը, մեր կառավարությունը հավանության է արժանացրել նախագիծը։ Իհարկե մի շարք առաջարկներ են կատարել կառավարության որոշ գործընկերներ, որոնց մեծ մասը ես ընդունել եմ եւ առաջիկայում կլրամշակվի նախագիծը, դրա մասին առաջիկայում կխոսենք։ Իսկ նախագիծը ինչու չքննարկվեց ազգային ժողովում այսօր, քանի որ կոմիտեում 3 ստացել է դրական եզրակացություն կառավարության առաջարկները, դրանք պետք է մտնեն առաջիկա 5-7 օրվա կառավարության նիստ եւ այնտեղից դրական եզրակացությունով արդեն նախագիծը գա ազգային ժողով, մեր հանձնաժողով եւ այն կքննարկենք մոտակա 2-7 օրը եւ կներառվի առաջիկա լիագումար նիստերի օրակարգում։ Հիմա որ ասացիք առաջարկները ընդունել եք, դրանք մոտավորապես կարող եք ներկայացնել ինչին են վերաբերում, որ հարցերին են վերաբերում։ Նախ գումարի հետ կապված որոշ առաջարկներ է արել Պաշտպանության նախարարությունը, առաջարկում է գումարները կտրուկ բարձրացնել, ինչին ես այդքան էլ կողմ չեմ, բայց կոնսենսուսային որոշակի լուծման ենք եկել, դրա մասին առաջիկայում կհայտարարենք, գումարները որոշակի չափով կփոխվեն, բայց ես հույս ունեմ, որ քննարկումները նաև հնարավորություն կտան ավելի մանրամասնելու, ամեն դեպքում ես ցանկանում եմ գումարները, որպեսզի չլինեն շատ բարձր, որպեսզի օգտվողների թիվը լինի մեծ, քանի որ մենք ունենք տասնյակ հազարավոր քաղաքացիներ, ովքեր որևէ ճանապարհով խուսափում են, ես չեմ ցանկանում, որպեսզի գումարը այնքան բարձր լինի, որ 50 կամ 100 քաղաքացի օգտվի, եթե մեր նպատակը մեծ զորակոչ ապահովելն է եւ հայրենադարձություն ապահովելն է, քանի որ խուսափողների մի մասը այժմ արտասահմանում են բնակվում, ունենք հետախուզվողներ մոտ 5000, ովքեր 18-ից 27 տարեկան հասակում են եւ արտասահմանում են գտնվում, նաեւ նրանց Հայաստան բերելու նպատակ ունի։ Ես կարծում եմ, որ գումարը պետք է լինի ոչ բարձր, բայց նաև այդ գումարով կարողանանք մենք այլ պայմանագրային զինծառայողներ ներգրավել, որովհետեւ այդ բացը մենք կարողանանք այլ անձանց միջոցով լրացնել։ Այդ դուք խոսեցիք անձի ֆունկցիոնալության մակարդակը հաշվի առնելով նրանց ներգրավումներ, օրինակ սահմանափակ ժամկետում եւ այլն։ Սա նշանակում է լինել զորամասում որոշակի ժամանակում, բայց հետո նաև շարունակել համագործակցությունը, թե ուղղակի ավարտել այստեղ զինվորական ծառայությունը եւ ուղղակի գնալ իրենց գործերին։ Չէ, եթե դուք կարճատև ծառայության մասին եք խոսքը, կարճատև ծառայությունը ենթադրում է, որ պետք է սեղմ ժամկետում ստանա գիտելիքներ, հնարավորինս փոքրացնում ենք մենք ծառայության ժամկետը այդ ուսումնական ծառայության ժամկետը, որպեսզի հնարավոր շատ գիտելիք տանք զինծառայողին եւ նրանք կարողանանք հետագայում օգտագործել, նա ստանում է զինգրկույկ եւ գնում է զբաղվելու իր հիմնական աշխատանքով, այսինքն չի լքում երկիրը կամ չի մնում խուսափած կամ հետախուզման մեջ, վճարում է գումար, ծառայում կարճ ժամկետով եւ հաշվառվում տալիս զինվորական երթում եւ հաշվառվում պայեստազորում։ Հիմա այս օրերին եւս մտահոգություններ արտահայտվեցին, տարբեր քննադատություններ հնչեցին, անհիմն են այդ քննադատությունները։ Տեսեք, հիմնականում քննադատությունները հետեւյալն են, որ օրենքի ընդունմամբ անհավասարություն է ստեղծվելու հարուստների եւ աղքատների միջեւ, ճակերտավոր, սա է հիմնական հակափաստարկը, որը ներկայացնում են, ես նման մարդկանց ասում եմ հետեւյալը, դուք հիմա ինձ ասեք անարդարություն կա, թե չկա այսօր,
ընդունենք որևէ օրենք չենք փոխում։ Այսօր ունենք օրինակ տարեկան 2000 քաղաքացի, նույն հարուստների ճակատը, որ երեխաները կամ ապահովված ընտանիքներ, ովքեր կարողանում են ճամփորդել գնալ այլ երկիր, այնտեղ հաշվառում ունենալ եւ հրաժարվել քաղաքացիությունից 18 տարեկանում չզորակոչվել։ Հիմա մենք անարդարություն ունենք թե չունենք, որտեղ մենք դասարաններ ունենք էլիտար դպրոցներում, որտեղ տղաների 90% կամ 100% անգամ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն։ Ի տարբերություն մեր օրինակ մյուս համայնքների, օրինակ գյուղերի տղաների, որով ամբողջ դասարանը գնում է ծառայության, բայց էլիտար դպրոցի տղաները պարզվում է 18 տարեկան հասակում, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացի չեն։ Կամ տեսնում ենք, որ անզեն աշկով նրանք բոլորը առողջ են, բայց ծառայության տարիքի գալու պահին հասկանում ենք, որ նրանք լուրջ առողջական խնդիրներ ունեն եւ չեն զորակոչվում ծառայության։ Կամ օրինակ նրանցից ավելի վճարունակների երեխաները մեկնում են օրինակ արտասահման Լոնդոն կամ Ամերիկայի Միացյալ Նահանգներ թանկարժեք համալսարաններում, թանկ վճարովի համալսարաններում ուսման 4 տարի ժամկետով։ Հիմա այստեղ ունենք անհավասարություն, թե չունենք։ Այսինքն գործող պայմանները մեզ հետևյալն է ասում, որ այսօր, երեք եւ եթե որևէ բան չփոխենք նաեւ վաղը, ծառայության են գնում այն քաղաքացիները, ովքեր մեծամասամբ, չեմ ասում բոլորը, բայց մեծամասամբ դրանք, ովքեր հնարավորություն չունեն այս իմ նշած ճանապարհներով խուսափելու ծառայությունից։ Եվ ստացվում է, որ ընդամենը զորակոչում ենք զորակոչի ենթականների 30%-ին, այսինքն ամեն 100-ից 39 կամ 35-ին ենք զորակոչում։ Հիմա իմ ասածը հետևյալն է, որ այս խոսքերը ասողները պետք է ուսումնասիրեն արկա իրավիճակը։ Այսինքն, եթե դրա մասին որևէ քաղաքացի խոսա, ով չունի այս տեղեկատվությունը, դա կարելի է բեռնելի համար եւ ասել իրականում Սարգսյան Հայկի նախագիծը խնդրահարույց է ու կարա անհավասարություն բերի, հարուստները փողը կտան չեն ծառայի, բանակը դարձավ միայն աղքատների համար ու միայն աղքատների որդիները կգնան ծառայության պաշտպանելու հարուստներին եւ նրանց գումարներին։ Բայց մենք պետք է հաշվի նստենք իրողության հետ, որ երեք այդպես եղել, այսօր էլ այդպես։ Ես օրինակ երբ 44-օրյա պատերազմից հետո այցելում եի Գեղարքունիքի մարզի զոհված զինծառայողների ընտանիքներին, չեմ տեսել նրանց մեջ հարուստի ընտանիքներ կամ ապահովված ընտանիքներ, ինքս այցելելով 100-ից ավել ընտանիքների Գեղարքունիքի մարզում։ Եվ այդ պատկերը ոչ միայն Գեղարքունիքի մարզում, այլ մյուս մարզերին նույնպես վերաբերվում է։ Ինչի մասին է խոսքը, որ տարիներ շարունակ եւ նաեւ պատերազմի ժամանակ ապահովված եւ վճարունակ ծնողների երեխաները չեն ծառայել եւ չեն ծառայում։ Ես իմ նպատակն է, որպեսզի մենք փակենք բոլոր զարտուղի ճանապարհները եւ առաջի անգամ ստեղծենք հնարավորություն, որպեսզի բոլորը ծառայեն եւ չլինի Հայաստանում ծառայությունից խուսափելու հնարավորություն։ Այո, հարուստների տղաներին, ովքեր տարիներ շարունակ չեն զորակոչվել, առաջիկայում փոփոխություններից հետո մենք կտեսնենք, որ նրանց երեխաները կամ թոռները զորակոչվում են պարտադիր զինվորական ծառայության։ Գոնե եթե 1 ամիս ժամկետով նրանք զորակոչվեն ծառայության, արդեն հնարավոր կարիքի դեպքում մենք կարող ենք նրանց օգտագործել։ Բայց եթե որևէ բան չփոխենք, նրանք շարունակեն խուսափել քաղաքացիությունից հրաժարվելով կամ առողջական կեղծ թղթեր հանելով, երբ էլի կարիք ունենանք ասված ոչանի, մենք հայտնաբերել ենք, որ այդ մարդիկ զինապարտ չեն, հաշվառված չեն, պայեստազորում չեն եւ էլի մեր ռեզերվը մնալու այն ռեզերվը, որը այսօր ունենք։ Պարոն Սարգսյան, հիմա ընթացակարգի մասին տեղի կունենա կառավարության նիստը, այնուհետև քննարկում ազգային ժողովի հանձնաժողովում եւ կմտնի մեծ օրակարգ։ Ճիշտ եմ հասկանում։ Տեսեք, ես մեկ ամիս առաջ նախագիծը պաշտոնապես դրել եմ շրջանառության մեջ։ Դրանից 1 տարի առաջվանից անցած տարվա հունվարից վարչապետի հանձնարարականով քննարկումներ ենք սկսել կառավարության անդամների հետ։ Եվ 2024 թվականի փետրվարից նաև ստեղծել ենք աշխատանքային միջգերատեսչական խումբ, որի մեջ ներգրաված է եւ կառավարության մի շարք գործընկերներ, եւ 4 ամիս աշխատելով նախագիծը կազմել ենք նախնական տարբերակը, որը ես շրջանառել եմ։ 3 մենք քննարկել ենք հարցը նախարարների կոմիտեի նիստում պետաիրավական կառավարությունում եւ ստացել է ձայների մեծամասնությամբ կողմից ստացել նախագիծը առաջիկայում 5 շաբթի օրը վաղը չեմ մյուս օրը այն կներառվի կառավարության նիստերի օրակարգում ստանալով դրական եզրակացությունով եւ նաեւ կառավարության առաջարկներով արդեն կգա ազգային ժողով։ Շնորհակալություն պարոն Սարգսյան, ես հիշեցնեմ իմ զրուցակիցը ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Հայկ Սարգսյանն էր։